Պարոն Ստեփանյան Ալիևը խորհրդանում ելույթ է ունեցել եւ անդրադարձել է Հայաստանին, նշել է, որ Հայաստանում գլուխ են բարձրացնում ռևանշիստական ուժերը, այդ թվում Հայաստանի իշխանությունները այդպիսի նկարտումներ ունեն, չնայած այլ բաներ են խոսում։ Նա այդ տեղափոխելու համար խոսել է Հայաստանի ռազմականացումից եւ նաեւ Միսկի խմբի չլուծարելուց, որ Հայաստանը դեմ է Միսկի խմբը այժմ լուծարելուն։ Ինչպես կմեկտաբանեք, պարոն Ստեփանյան։ Ինչպես պետք է մեկտաբանեմ։ Ալիևյան քաղաքականությունն է, որը չի փոխվում։ Հիվանդ գլխից խնդիրները լեցնել առաջ գլխի վրա։ Ալիևը հենց երեկ այդ նույն հայտարարության ժամանակ ասում էր, որ իրենց ռազմական արդյունաբերությունը ինչ-որ հարվածային տեմպերով աշխատում է։ Ինքը շարունակում է զինվել։ Եթե մենք գնում ենք պայմանական 10 հատ հրետանի, ինքը գնում է 100 հատ հրետանի։ Ինչի մասին է խոսքը ընդհանրապես գնում։ Պարոն Ստեփան, ինքը ասում է, եթե թվերը հայտնի են։ Ասում է, եթե մենք քիչ ուշադրություն դարձնենք ռազմական ոլորտին եւ շապավենք դրա համար հատկացվող միջոցների պատճաշ մակարդակ, ապա ապագայում կարող ենք խնդիրների առաջ կանգնել։ Եթե մենք վախենում ենք առաջ գնալ, եթե մենք Հայաստանը քիչ ուշադրություն դարձնենք ռազմականացման խնդիրներին, մենք ոչ թե ապագայում ենք խնդիր ունենալու, այլ հենց վաղը Ադրբեջանը կհարձակվի մեզ վրա։ Ինչի մասին անդրադարձ։ Իսկ Ալիևը այս զգուշավորությունը դա պայմանավորված իրոք իր վախերով ապագայի նկատմամբ, թե նա այս ոլորտը դիտարկում է որպես կոռուպցիայի հնարավոր շատ լավ պլազմա, որպես կոմպլեքս։ Իհարկե Ալիևը դիտարկում է, որ վաղը կարող է աշխարհակարգական իրավիճակը փոխել։ Ինքը պետք է այնքան զինված լինել, որ առաջի հերթին սեփական ռեժիմը բարի։ Մնաք, դուք ինչպես եք կարծում Հյուսիսային Կորեայի առաջնորդին Կիմ Չեն Ինին ատոմային ռումբը միջուկային զենքը ինչի համար է պետք առաջին հերթին։ Առաջի հերթին պետք է որպեսզի ռեժիմը դրսից չփոխեն։ Նույն բանը Ալիևն է մտածում, վաղը ոչ մեկ չի գիտի աշխարհակարգական ինչ իրավիճակ կլինի։ Կիմ Չեն Ինի երաշխավորը դա միջուկային զենքն է, Ալիևի երաշխավորը դա ռազմականացումն է երկրի սեփական բանակն է։ Եվ այդ թվում նաև ինքը դա այդ խնդիրն է լուծում։ Իհարկե։ Իսկ Ալիևի վախերը կապված Մինսկի խմբի հետ։ Շատ արդարացված վախեր են, որովհետև Մինսկի խմբի գոյություն ունենալը դե յուրը, դե ֆակտո մենք հասկանում ենք, որ այն գոյություն չունի, նշանակում է, որ Արցախյան խնդիրը դեռ գոյություն ունի։ Արցախյան խնդիրը լուծված չէ։ Ինչ է նշանակում ծրել Մինսկի խումբը։ Մինսկի խումբը ծրել նշանակում է փակել Արցախի խնդիրը։ Արցախի խնդիրը փակված չէ։ Ալիևը բոլորը ամբողջ աշխարհին համոզում է, որ Արցախյան խնդիրը նա լուծել է եւ փակել է։ Բայց դա այդպես չէ։ Միայն Թուրքիան եւ Ռուսաստանն են դանդաղում եւ ընդունում, որևէ այլ երկիր այդպեսի հայտարարություն չի արել։ Եվ երեք Կանադայի արտգործնախարար, եթե չեմ սխալվում, հայտարարություն է չէ արել, որտեղ նշել է շատ հստակ, որ այդ խնդիրը լուծված չէ։ Դա Ալիևի վախերից է, այո, իհարկե։ Եվ մենք միանշանակ պետք է ամեն ինչ անենք, որպեսզի Մինսկի խումբը չփակվի եւ շարունակի գործել։ Խաղաղության պայմանագրի ստորագրումից հետո պետք է անդրադառնալ Մինսկի խմբի լուծման թեմային։ Նայած խաղաղության պայմանագիրը ինչ ձեւ է ստորագրվել, եթե ստորագրվելու է 13 կետը, որը մենք ուղարկել ենք հենց Ալիևի խոսքով Ալիևին, որտեղ 3 հիմնական կետը, որը պետք է համաձայնեսվի, համաձայնեսվի, միանշանակ ոչ չպետք է լուծարը, որովհետեւ դա համապարփակ քաղաղության պայմանագիր չէ, դա ուղղակի թղթի կտոր է, ես ուղղակի չեմ կարող հասկանալ մեր իշխանության ինչին է դա պետք։ Պարոն Ստեփանյան, Ալիևը հենց անդրադարձել է այդ քաղաղության պայմանագիրը, նշել է, որ Հայաստանը ժամանակի ցկում իրական նպատակը քաղաղության պայմանագրի ստորագրումը չէ, նշել է, որ 70 օր Հայաստան Ադրբեջանը սпасել է Հայաստանի պատասխանին եւ նշել, որ Բաքուն դեմ է նաեւ համաձայնագրի այդ համաձայնեցված դրույթները ստորագրելուն 13 կետերով եւ դա որակել ոչինչ որպես պարզունակ եւ ոչ ադեկվատ քայլ Հայաստանի կողմից։ Դա իհեսուր չէ, որ ասում են, որ հիվանդ գլխից փորձում են խնդիրը դնել առողջ գլխի վրա։ Հենց Ալիևն է, որ չի ուզում քաղաղության պայմանագրի ստորագրի։ Ինչու՞ չի ուզում։ Երկու պատճառ կա։ Պարճառները պարզ են, բոլորը դա գիտեն, հենց ադրբեջանցի վերլուծաբաններն են դա ասում։ Մեկը դա այն է, որ եթե խաղաղության պայմանագիրը ստորագրում, նույնիսկ այս վիճակում է 13 կետանից, դա նշանակում է, որ հայը այլևս թշնամի չէ ադրբեջանցում։ Իսկ Ալիևի համար դա մահ է, Ալիևի ռեժիմի համար, որովհետև այդ ամբողջ ռեժիմը կառուցված է հայի եւ ադրբեջանցու արյան վրա։ Այսինքն դա ներքին խնդիր է։ Բայց իհարկե, թիվ 1 խնդիրը դա ներքին խնդիրն է, իրեն հայը պետք է որպես թշնամի։ Ինքը չի կարա հայի հետ ստորագրի խաղաղության պայմանագիր։ Եթե ինքը ստորագրում է խաղաղության պայմանագիր, ինքը նոր գաղափարախոսություն պետք է մշակի։ Իր ամբողջ գաղափարը 2003 թվականից սկսած, շուրջ 21 տարի, դա է, որ հայն է մեղավոր։ Ադրբեջանցին վատ է ապրում, հայն է մեղավոր։ Ադրբեջանցին անտունը, հայն է մեղավոր։ Նավթը ծախում են, փողերը լափում են, ուրեմն հայն է մեղավոր։ Հիմա պետք է նոր մեղավորներ փնտրել։ Սա է խնդիրը։ Եվ երկրորդ խնդիրը դա միանշանակ հետևյալն է, որ Պուտինի արչեն հպարտավորություններ ունի։ Սա է խնդիրը։ Միջանցքի տեսքով նկատի ունեք։ Ամբողջական վերջը ռուս ճակատավոր խաղաղապահները հենց այնպես չէ, որ դուրս են եկել Արցախից։ Պայմանավորվածություններ կան Ալիևի հետ,
Եվ Պուտինը շահագրգռված է։ Ես ինչու եմ ասում Պուտինը, Ռուսաստանը չէ, Պուտինը շահագրգռված է, որպեսզի Հայաստանի եւ Ադրբեջանի միջև խաղաղություն չլինի։ Արցախյան խնդիրը այս պահին փակված է, այնպես ինչպես դա պատկերացնում են Մոսկվայում եւ Բաքվում, բայց սահմանազատում կա, որը լուծված չի, խաղաղության պայմանագիր կա, եւ որքան այդ խնդիրները շատ լինի, այնքան Ռուսաստանի օգտին է, որովհետեւ դա Ռուսաստանի համար միակ միջոցն է մնալ տարածաշրջանում ներկայություն ունենալ։ Պարոն Ստեփանյան, Ալիևը հաշվի առնելով իր որակները, կարող է Ռուսաստանին եւս այսպես ասես գցել միջանցքի հարցով, որովհետեւ մենք հասկանում ենք, որ իրեն այնքան է ծերընտու չի, նաեւ Թուրքիային ծերընտու չի, որպեսզի ռուսական միջանցք այնտեղ լինի, հարցական մրցակցություն։ Այն որ կարող է գցել, այն որ կարող է գցել, դա Կասկածից վեր է, որովհետեւ Ալիևը այն քաղաքական գործիչն է, որը բազմիցս իր կարծիքները փոխել է։ Եթե այսօր ինքը նույնիսկ մեզ ասում է փոխեք սահմանադրությունը, ես խաղաղության պայմանագիրը ստորագրենք, ես 100%-ով վստահ եմ, եթե մենք փոխենք, նա չի ստորագրել։ Մի անգամից նոր նախապայման առաջ կբերի, այսինքն այդ մարդը ուղղակի պայմանագրունակ չէ, խոսքը սրա մասին։ Այո, դա իրավիճակային լուծում է նրանց համար, ռուսական ՖՍԲ-ի վերահսկողության ներքո միջանցք, լավ կյանքից չի, ավելի լավ լուծում նրանք ուղղակի չունեն։ Ավելի լավ լուծումը հայկական վերահսկողությունը չի։ Իրենց համար ոչ։ Ոչ, որովհետև ռուսների հետ նրանք կարող են առևտուր անել եւ ուղղակի գնել այդ միջանցքը հետագայում, այնպես ինչպես գնեցին Ղարաբաղի մնացած մասը։ Իսկ հայերի հետ դա հնարավոր չի։ Իսկ Թուրքիայի դերը։ Ամենայն դեպս այս իշխանության հետ։ Թուրքիայի դերը այստեղ, պարոն Ստեփանյան, միջանցքի հարցը։ Տվյալ պահին, ես հատուկ եմ շեշտում տվյալ պահին, Թուրքիան որևէ դերակատարում չունի։ Այսօր նաեւ թուրքական ռազմական ղեկավարություններ Բաքվում, սա ինչի մասին կարող է վկայաբանել։ Ինչ մասին, ինչու մենք խոսում ենք նոր շարունակող ռազմականացում, Ալիևը ՆԱՏՕ-ի ստանդարտներով բանակ է կառուցում եւ փորձում է անել այնպես, որպեսզի այդ բանակը տարածաշրջանում իրականում լինի ամենաուժեղը։ Այդ թվում նաեւ կարողանա, եթե պետք լինի վաղը, մրցել իրանական բանակի հետ, ռուսական բանակի հետ։ Այս սեփական երկարակեցության, քաղաքական երկարակեցության մասին է մտածում այդ մարդը։ Պարոն Ստեփանյան, այսպիսով Թուրքիան իր ազդեցության տակ է պահում Բաքվին ռազմականացնելով իր ունակությունները, ով Թուրքիայի եւ Ռուսաստանի միջեւ հիմա մրցակցություն է գնում Ադրբեջանի համար, եւ Ալիևը խաղում է երկու դաշտում էլ, փորձում է հավասարակշռել եւ ավելի բարձրացնել սեփական կապիտալիզացիան եւ արժեքը երկուսի համար։ Թուրքիայի մասը վտանգավոր չէ, պարոն Ստեփանյան, հաշվի առնելով, որ եթե Ռուսաստանի ներքաշում է Բաքուն տարածաշրջան, իսկ Ռուսաստանը Թուրքիայի հիմնական մրցակիցն է դառնում։ Ես վստահ եմ, որ վերջում Թուրքիան հաղթող է դուրս գալու այս մրցակցությունից, որովհետև ռազմավարական առումով Ադրբեջանի շահերը, որպես երկիր, ավելի մոտ են թուրքական շահերի հետ, քան ռուսականի։ Ռուս-ադրբեջանական համագործակցությունը երկու աղերսուն է, երկու հոգի են, դա Պուտինն է եւ Ալիևը։ Պուտինը կամ Ալիևը շարքից դուրս են գամ, կամ երկուսն էլ ոչ մի բան չի մնում տակը։ Իսկ Ադրբեջանը թուրքականը շատ ավելի խոր արմատներ ունի։ Այսինքն, պարոն Ստեփանյան, Թուրքիայի եւ Ադրբեջանի շահերը դեռ այստեղ համընկնում են։ Ավելի շատ են համընկնում տարածաշրջանում։ Կարող են հույս ակնկալել, որ երբ որ այդ ապագայի համար, հա, կարող են այդ միջանցքի թեման այլ կերպ, այլ խոսույթ ձևավորվի, այլ շահեր։ Դե իհարկե կարող է, եւ հիմա կարող է, եւ հետո կարող է, դա անընդհատ փոփոխվելու է։ Արդեն դիրքորոշումները փոխվել են, որ Ալիևը Արաբոյան զարթնում էր, քնում էր Զանգեզուրի միջանց կասելով։ Հիմա արդեն այդքան էլ չի հիշատակվում, ռուսներն են հիմնականում խոսում։ Ինչու են ռուսները խոսում, որովհետև Ալիևին խոստացել են այդ միջանցքը։ Պուտինը անձամբ է խոստացել եւ Ալիևին, եւ դեպի Պերտողանին էլ։ Իսկ Միացյալ Նահանգների հետաքրքրվածությունը շարունակվում է պահպանվել, որովհետև հիշում ենք, որ Միացյալ Նահանգները անընդհատ խոսում էր այս թեմայով, վերջերս լռություն է, պարոն Ստեփանյան։ Որովհետև իրենց մոտ նախընտրական կամպանիա է, մենք սպասում ենք դա, եւ կարծում եմ նաեւ ձեր եթերում եմ ես այդ մասին խոսել, որ նախընտրական կամպանիայի ժամանակ երկրորդ պլան է մղվելու այդ ամենը։ Իսկ նա ընտրությունից հետո ինչ-որ բան կարող է փոխվել, այսինքն եթե Թրամպը օրինակ գա իշխանության, ամեն ինչը կարող է փոխվել։ Ամերիկայի շահերը կփոխվեն։ Իհարկե, ամեն ինչը կարող է փոխվել, բայց դա էլ միանշանակ չէ, ես այնպես վստահ չէի լինի։ Հավանականությունը կա փոփոխությունների, բայց ես վստահ չէի լինի, որ դա այդպես կլինի։ Շնորհակալ եմ, պարոն Ստեփանյան, շնորհակալ։ Շնորհակալ։ Ես վազեցի կադրեր միա։ Չմոռանաք հավանել տեսանյութը եւ բաժանորդագրվել Civic AM-ի YouTube-յան էջին։